Գաղտնիք չէ, որ հայտնի մարդկանց դեպքում իրենց գործնական աշխատանքից զատ շատ հետաքրքիր է հասարակությանը նրանց անձնական կյանքը, թե ինչպիսի ընտանիքում են մեծացել, ինչպիսի պայմաններում են ապրում։ Այսօր ձեզ կներկացնենք Լիլիթ Հովանեսյանի մայրիկին, վերջինս Օվսաննա Աբովյան Քամարբեկին, ծնվել և մեծացել է Լոռու մարզի Օձուն գյուղում։ Տիկին Օվսաննան ավարտել է Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը։ Վերջինս Երևանի Բելինսկու անվան համար 38 դպրոցում հայոց լեզու և գրականություն է դասավանդում։ Լիլիթը իր մայրիկի պես գեղեցկուհի է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։